Նիկոլ Փաշինյանի Բրյուսելյան մոտ 5 ժամ տևած հանդիպումից պարզ դարձավ, որ սահմանային գոտում պետք է հանդիպեն երկու երկրների ներկայացուցիչները և քննարկեն դեմարկացիայի ու դելիմիտացիայի հանձնաժողովների ստեղծման հարցերը, որևէ այլ բան չի նշվում։ Կարճ ժամանակից հրապարակվեց հանձնաժողովի կազմը, որի ղեկավարն է լինելու փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Ադրբեջանի փոխվարչապետի հետ տեղի ունեցել առաջին հանդիպումը սահմանային գոտում։ Հաջորդ հանդիպումը պետք է տեղի ունենա Մոսկվայում։ Հիմա անդրադառնանք դեմարկացիային ու դելիմիտացիային։ Պարբերաբար պայթող սկանդալներ, մեկը մյուսին հերթ չտալով գրեթե գրոտեսկի հաստող հայտարարություններ, բայց այս փոփոխականների մեջ կոնստանտ է մեկ թեմա, որը մեկ դուրս է սպրդում ինֆորմացիոն դաշտի մեկ կորում համատարած աղմուկի մեջ։ Հետո նորից, խոսքը դեմարկացիայի ու դելիմիտացիայի մասին է, գործընթաց, որի արդյունքում հստակեցվելու են Հայաստանի ու Ադրբեջանի սահմանները։ Դեմարկացիա ու դելիմիտացիա, այս տերմինների մասին մարդկանց մեծամասնությունն առաջին անգամ իմացավ, և ադրբեջանցի զինվորները բանավոր պայմանավորվածություններից ոգեշնչված հայտնվեցին Սյունիքի սահմանին ու որոշեցին, որ շուրնոխի կեսն էլ է իրենցը Գորիս կապան ռազմավարական նշանակության մայրուղում իմաստն էլ։ Ու կառավարության զգուշավոր հաճախ կրավորական կեցվածքով հայտարարությունների ֆոնին Ադրբեջանի աղորժակն էլ ավելի է բացվում։ Հիմա էլ հայտարարում են, որ պահանջում են 7 անկլավները, որոնք ԽՍՀՄ տարիներին եղել են իրենց տիրապետության տակ։ Տաուշի մարզում և ադրբեջանական կողեր կան, որ գտնվում են մեր վերահսկողության տակ, և կա հայկական տարածքներ, որտեղ ադրբեջանական ողտավուշի մարզում ձեր կարծիքով անկլավները։ Որ անկլավները յուղերի անուններ՝ Բարխուդար, Լուսոփլ, Խրեմլ, Ոսկեպար։ Ինձ համար չի դա քարտեզով ադրբեջանական տարածքան նշված։ Ու վերջին օրերին թեման նորից դուրս է եկել Թատերաբը, ու ոչ թե հիպոթետիկ ձևակերպումներով, այլ սկսել է միս ու արյուն ստանալ։ Իսկ սկզբանե հայտարարվում էր, որ դեմարկացիայի ու դելիմիտացիայի աշխատանքները սկսվելու են ապրիլի վերջին։ Արդեն մայիսը կիսվել է, սակայն անհասկանալի պատճառներով ու բարեբախտաբար աշխատանքները դեռ չեն սկսվել։ Մենք նաև դելիմիտացիայի հարցում ենք Բրյուսելում եկել համաձայնության միջև ապրիլի վերջը ստեղծել դելիմիտացիայի և սահմանային անվտանգության հարցերով Հայաստան-Ադրբեջան երկկողմ հանձնաժողով և սկսել աշխատանքը։ Որն է այս հարցում մեր մարտավարությունը։ Թեև թեման շատ ակտուալ է, սակայն քչերն են հասկանում, ինչ ասել է դեմարկացիա ու դելիմիտացիա։ 44-օրյա պատերազմից հետո սկսվեց մի անհասկանալի գործընթաց, որը խորհրդարանականներն ու կառավարությունը կամ անվանում էին դեմարկացիա կամ սահմանային կետերի տեղորոշման աշխատանքներ։ Վարչապետ էլ իր հերթին հայտարարում էր, որ այդ աշխատանքը պետք է տեղի ունենա, որն անհրաժեշտ է Սյունիքի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ապահովման տեսանկյունից։ Շարունակելով միտքս, ուզում եմ ընդգծել, որ այն, ինչ տեղի է ունենում այս օրերին, նոյեմբերի 9-ի համաձայնագրի հայտարարության իրագործման գործընթաց։ Իսկ այդ գործընթացը, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, ենթադրում են նաև այդ թվում, որ Գեղարքունիքի մարզում մասնավորապես Հայաստանի զինված ուժերը պետք է տեղակայվեն Հայաստանի Հանրապետության պետական սահմանին, այն սահմանին, որը մեզ հայտնի է խորհրդային Հայաստանի սահմանի տեսքով։ Ես հիմա խոսում եմ կոնկրետ քարվաճառի հատվածում։ Ընդ որում այդ սահմանը որոշվում է ոչ թե աչքաչապով, այլ GPS կոորդինատներով։ Եվ ինչպես պարզաբանվել է, Սոտքի հանքավայրը կիսով չափ գտնվել է խորհրդային Հայաստանում, կիսով չափ խորհրդային Ադրբեջանի տարածքում։ Ընդհանրապես սահմանազատումը բավականին բարդ գործընթաց է, և ուզենք չուզենք պետք է տեղի ունենա ոչ միայն ռուս խաղապահների, այլև Ադրբեջանի ներկայացուցիչների մասնակցության։ Ադրբեջանցի և հայ զինվորականները GPS-ով ու խորհրդային ինչ-որ քարտեզներով փորձում են տեղորոշել, թե ով որտեղ պետք է տեղակայվի ու ամրանա։ Փաշինյանն էլ արդարանում էր, որ այս դեմարկացիոն գործընթացը պարտադիր է, քանի որ ադրբեջանցիները պետք է հասկանան, թե որտեղ պետք է կառուցվեն իրենց դիրքերը։ Ընդ որում այդ սահմանը որոշվում է ոչ թե աչքաչապով, այլ GPS կոորդինատներով։
տրամաբանական, օրինական ու հատկապես իրավական տարրեր այս հայտարարության մեջ գտնել գրեթե անհնար է։ Հիմա հերթով, սահմանի դեմարկացիան, այսինքն գետնի վրա սահմանային կետերի տեղորոշումը, ԹՄԻ-ն վերջին ու ամենատեխնիկական գետնային հսկայական գործընթացի, որոնց մասին ոչ մի ակնարկ անգամ չկա։ Ընդհանրապես, ինչպես է տեղի ունենում երկու պետությունների սահմանազատման ու սահմանագծման գործընթացը։ ԵԱՀԿ-ն մի ամբողջ ուղեցույց փաստաթուղթ ունի, թե ինչպես պետք է արվի այդ գործընթացը։ Նախ, պետք է տեղի ունենա սահմանների դելիմիտացիա։ Դեմարկացիա եւ դելիմիտացիա երկու սուբյեկտների, միջազգային սուբյեկտների միջև տեղի ունենալուց առաջ նախ պիտի լինեն դիվանագիտական հարաբերությունները այդ երկու երկրների միջև։ Հետո օրենքով սահմանված կարգով, խոսքս միջազգային իրավունքի մասին է, պիտի ստեղծվեն երկողմ, այս պարագայում ենթադրում եմ նաև հիերարխիան, որտեղ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները նույնպես այդ հանձնաժողովում կլինեն, պետք է ստեղծվեն երկողմ հիերարխիոմ հանձնաժողովներ, որոնք դի ամբողջապես վերահսկեն դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացը։ Մենք խոսում ենք դեմարկացիա դելիմիտացիայի մասին շատ պրիմիտիվ համ, ես թվում է, որ այդ պայմանագրերը կստորագրվեն, այդ տարածքները կտեղորոշվեն շատ արագ եւ ամեն ինչ կանգնի հունի մեջ։ Հնարավոր է, որ դեմարկացիա դելիմիտացիայի մասին միջազգային պայմանագրի, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ավելի մաչելի, ասեմ, պետական սահմանի հստակեցումը հստակեցնող միջազգային պայմանագիրը կարող է ստորագրվել, բայց բուն դեմարկացիա եւ դելիմիտացիան կարող են տևել տասնյակ տարիներ, ընդհանուր չէ 20-30, բայց այդ 20-30 տարիների գործընթացը կանխորոշվելու է հենց այն պայմանագրով, որը ստորագրվելու է։ Այսինքն կողմերից կազմված խառը հանձնաժողովը փաստաթղթով նկարագրում է, թե որտեղով պետք է անցնի սահմանը։ Օրինակ, պետական սահմանն անցնում է A կետից մինչև B կետը, այդ ընթացքում շրջանցում է C կետն ու անցնում է F բարձունքի գագաթով։ Դելիմիտացիայի բոլոր հարցերը համաձայնեցնելուց հետո կնքվում է համապատասխան պայմանագիր, որից հետո փաստաթղթին կծվում են քարտեզներ, որոնց հիման վրա պետք է արվեն դեմարկացիոն աշխատանքները։ Քարտեզները նույնպես համաձայնեցվում են օմերի հետ։ Դեմարկացիա դելիմիտացիա սկսելուն զուգահեռ ադրբեջանական զորքերի ապօրինի ներխուժումը պետք է դադարեցվի, այսինքն պետք է հետ քաշվեն բոլոր այն դիրքերում տեղակայված ադրբեջանական զորքերը, որոնք որ այս պահին գտնվում են, չգիտեմ, Սև լճի տարածքում, Տավուշի կողմերում առաջ եկած, որովհետև դրանք ուղիղ կապի մեջ են դեմարկացիա եւ դելիմիտացիայի։ Դեմարկացիա դելիմիտացիայի մասին խոսելուց հաճախ կոչվում են նաև ԽՍՀՄ քարտեզները, որոնք որ պիտի հիմք հանդիսանան այդ process-ն իրականացնելու համար։ Նախ ուզում եմ նշել, որ այն ինչ տեղի է ունեցել ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Ադրբեջանի եւ Հայաստանի միջև որպես միջազգային իրավունքի առանձին սուբյեկտներ, դա որևէ ձև չի կարող դիտարկվել որպես պետական սահմանների հստակեցում։ Դա ընդհանրապես մի սուվերեն պետությունից առանձնանալու արդյունքում այդ պետությունների վարչատարածքային բաժանման գործընթացեր եւ Ադրբեջանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության միջեւ որպես միջազգային իրավունքի սուբյեկտներ որևէ միջազգային պայմանագիր չի կնքվել դեմարկացիա եւ դելիմիտացիայի միջեւ երբեւե։ Հայաստանի ու Ադրբեջանի միջեւ որևէ նմանատիպ գործընթաց տեղի չի ունեցել, ավելին դա չի կարող տեղի ունենալ մինչեւ այն պահը, քանի դեռ երկու երկրների միջեւ չեն հաստատվել դիվանագիտական հարաբերություններ։ Դրան էլ գումարում ենք այն հանգամանքը, որ ճշտամին արդեն 1 տարուց ավելի ենք գտնվում է մեր երկրի սուվերեն տարածքում ու պատկերն ավելի ամբողջական է դառնում։ Դելիմիտացիոն աշխատանքներից հետո գալիս է դեմարկացիայի փուլը։ Այդ ժամանակ դիվանագետները ու իրավաբանների խմբին միանում են աշխարհագրագետներն ու գեոդեզիստները։ Ուհա, այստեղ էլ բախվում ենք ներկայ իրավիճակի ամբողջ դժվարությանը։ Աշխարհում չկա ու չի եղել այնպիսի դեպք, երբ դեմարկացիոն աշխատանքները կատարվեն GPS-ի միջոցով։ Դիրքային խնդիր է, որը կապված է հետևյալ իրողության հետ։ Ադրբեջանցիները 74 թվականի այսպես ինչ-որ քարտեզ ձեռքներին եկել, ինչ-որ մի հատ բարձունքի վրա ասում են, որ սա մերն է։ Դեմարկացիան կատարվում է բացառապես գեոդեզիայի միջոցով, որ ինստիտուտը 2020 թվականի ապրիլի 9-ին Հայաստանում լուծարվեց։ Հիմա եկեք մի փոքր ավելի մանրամասն խոսենք այդքան չարչարկված GPS-ի մասին ու փորձենք հասկանալ, թե ինչու չի կարելի դրա միջոցով դեմարկացիոն աշխատանքներ կատարել։ GPS-ը նախ որպես կողմնորոշիչ գործիք դեմարկացիա դելիմիտացիա արդյունքում, հատկապես որ դա միջազգային իրավական գործընթաց է, չի կարող լինել մի քանի պատճառաբանությամբ։ Նախ Google-ը ինքը մի քանի անգամ պաշտոնապես հայտարարել է, որ գոյություն ունի իր համար աշխարհի մի քանի քարտեզներ։ Դա առնվազն անհասկանալի է, թե կոնկրետ որ քարտեզով են առաջնորդվել այդ GPS-ի սահմանները գծելուց եւ առաջ գալուց ու տեղակայվելուց, եւ երկրորդ, ընդհանրապես միջազգային հարաբերություն հաստատելուց GPS-ը որպես հիմնավոր փաստարկ օգտագործելը առնվազն ծիծաղելի է սպարագայում։
Բացի այս ամենից GPS-ի հեռաչափության համակարգը հիմնված է ռադիոազդանշանի միավոր ժամանակում անցած ճանապարհի տարբերությունը գտնելու մեջ, այսինքն թե ինչ ժամանակում է ազդանշանը անցնում Արբանյակից դեպի ընդունիչ ճանապարհը։ Եթե մենք գիտենք ռադիոալիքի տարածման ժամանակը, ապա ճանապարհը հեշտ է գտնել։ Պարզապես անհրաժեշտ է այն բազմապատկել լույսի արագության վրա, ու դպրոցական մակարդակի ֆիզիկայի իմացությունն էլ բավարար է, որպեսզի հասկանանք, որ այդ ցուցիչը կարող է փոխվել անգամ եղանակային ամենաչնչին փոփոխության դեպքում։ Արդյունքը կարող է տարբերվել մի քանի մետրից մինչև մի քանի տասնյակ կիլոմետր։ Ամենամեծ տեխնիկական խնդիրը, որը խանգարում է ճշգրիտ արդյունք ստանալուն, Արբանյակի ու ընդունիչի ժամերի սինխրոնիզացիան է։ Արբանյակների վրա տեղադրված են գերճշգրիտ ատոմային ժամացույցներ, ու հասկանալի է, չէ՞, որ ամեն ընդունիչի վրա նման սարքավորում տեղադրելն ուղղակի անհնար է, ու հենց ժամերի սխալ նույնականացման դեպքում անգամ արտակուստ ամենաչնչին շեղումը հանգեցնելու է հսկայական սխալների, ու այդ տվյալն էլ օրվա տարբեր ժամերի ու տարվա տարբեր եղանակներին անընդհատ փոփոխվելու է։ Հաջորդ խնդիրը եռակողմանիության սկզբունքն է։ Ճշգրիտ արդյունք ստանալու համար անհրաժեշտ է, որ երեք տարբեր արբանյակներից ուղարկված ռադիոազդանշանները հատվեն մի կետում, սակայն ամեն ինչ այնքան էլ պարզ չէ։ Սա աշխատում է միայն այն դեպքում, երբ հայտնի է ուսումնասիրվող օբյեկտից արբանյակի ճշգրիտ հեռավորությունը, ու բնական է, որ ինչքան էլ զարգացած լինեն ինժեներական սարքավորումները, այս դեպքում որոշակի շեղում այնուամենայնիվ լինելու է, քանի որ փոփոխականները բազմաթիվ են, ու դրանց վրա ազդելու որևէ հնարավորություն չկա։ Դրանցից մեկն արդեն նշեցինք՝ եղանակը։ Այդ պատճառով 3-ի փոխարեն հիմա օգտագործվում են 4 արբանյակ, ու այստեղ էլ առաջ է գալիս հենց բուն արբանյակների ուղարկած ազդանշանի ճշգրտությունն ու շեղման հնարավորությունը։ Տեսականորեն հնարավոր է բարդ հաշվարկների միջոցով հաստել որոշակի արդյունքի, բայց միևնույն է, արդյունքն անընդհատ փոփոխվելու է, քանի որ ազդող գործոններն իրենք փոփոխական երևույթներ են։ GPS-ով կարելի անել միայն մեկ բան՝ գեոդեզիայի միջոցով ստացած կոորդինատների տեղորոշումը գտնելը։ Բացի վերոհիշալիս, GPS-ը դա ընդամենը սարք է, որը կոորդինատները փոխանցում է քոյսկ ներմուծած քարտեզների միջոցով։ Հիմա քարտեզների մասին։ Խորհրդային միության քարտեզները օգտագործել որպես պետական սահմանի կանխարոչիչ գործիք դա առնվազն ամտություն է, որտեղ այդ ժամանակ չի եղել պետական սահմանի առանձնացում։ Ինչ քարտեզների հիման վրա են անում այդ աշխատանքները։ Կա մեկ ընդհանուր հաստատված քարտեզ, ու եթե կա, ինչու էին ադրբեջանցի զինվորները ամեն անգամ մի նոր քարտեզ ձեռքներին կամած-կամած առաջ գալիս։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, արդեն մոտ 41 քառակուսի կիլոմետր, թեև այդ տվյալն էլ փոփոխվել է։ 41 քառակուսի կիլոմետր տարածքի վերաբերյալ նախ ուզում եմ ասել, որ այդ թիվը չի ձևավորվել երեկվա կամ նախորդ օրվա գործողությունների արդյունքում կամ հետևանքով։ Երեկվա գործողությունների հետևանքով այս բալանսը որևէ ձևով չի փոխվել։ Այսինքն, մի շաբաթ առաջ էլ էր այդ 41 քառակուսի կիլոմետրը մայիսի 12-ից հետո ընկած ժամանակահատվածում, եւ երեկվա գործողությամբ էլ է այդ նույնը։ Բայց ուզում եմ նաև ընդգծել, որ այնպես չի, որ այդ 41 քառակուսի կիլոմետրը ամբողջությամբ եւ լիարժեք վերահսկվում է Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ Նախկինում առի թեմ ունեցի ասելու, որ մայիսի 12-ից հետո տեղի ունեցած գործընթացի հետևանքով ըստ էության տարբեր հատվածներում Ադրբեջանի զինված ուժերի եւ մեր զինված ուժերի դիրքերը այսպես շախմատաձև դասավորված են, երբեմն մխրճված մեկը մյուսի մեջ անտրամաբանական ձևերով։ Պաշտոնական հարթակներից անընդհատ հղում են կատարում Խորհրդային Միության գլխավոր շտաբի քարտեզներին, ու այստեղ էլ շատ մեծ խնդիրներ կան։ Բանն այն է, որ այդ քարտեզները միշտ կազմվել են որոշակի շեղումով, ու դա արվել է դիտավորյալ, որպեսզի ճշնամին երբեք չկարողանա ճիշտ կոորդինատներով թիրախավորել ու կարգավորել իր բալիստիկ հրթիռները, ու թե շեղման չափը, թե կոորդինատները պարբերաբար փոփոխվել են։ Դեմարկացիա եւ դելիմիտացիա երկու սուբյեկտների, միջազգային սուբյեկտների միջև տեղի ունենալուց առաջ նախ պիտի լինեն դիվանագիտական հարաբերությունները այդ երկու երկրների միջև։ Հետո օրենքով սահմանված կարգով, խոսքս միջազգային իրավունքի մասին է, պիտի ստեղծվեն երկողմ, այս պարագայում ենթադրում եմ նաև հիերարխիան, որտեղ Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչները նույնպես այդ հանձնաժողովում կլինեն, պետք է ստեղծվեն երկում երակում հանձնաժողովներ, որոնք դի ամբողջապես վերահսկեն դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացը։ Մենք խոսում ենք դեմարկացիա դելիմիտացիայի մասին շատ պրիմիտիվ, համ ես թվում է, որ այդ պայմանագրերը կստորագրվեն, այդ տարածքները կտեղորոշվեն շատ արագ եւ ամեն ինչ կգնի հունի մեջ։ Հնարավոր է, որ դեմարկացիա դելիմիտացիայի մասին միջազգային պայմանագրի, այսինքն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ավելի մաչելի, ասեմ, պետական սահմանի հստակեցումը հստակեցնող միջազգային պայմանագիր կարող է ստորագրվել, բայց բուն դեմարկացիա եւ դելիմիտացիան կարող են տևել տասնյակ տարիներ, ընդ որում 20-30, բայց այդ 20-30 տարիների
գործընթացը կանխորոշվելու է հենց այն պայմանագրով, որը որ ստորագրվելու է։ Իսկ այդ ընթացքում Թշնամի շարունակում է մնալ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ու Արցախում, շարունակում է գերեվարել զինվորներին, կրակել ու ահաբեկել խաղաղ բնակչությանը։ Աղվան Ասոյան, Արմեն Ավոյան, Armenia Today։